Օրերս ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունում օպերատիվ տվյալներ էին ստացվել Գեղարքունիքի մարզում կատարված ապօրինությունների վերաբերյալ։ Գլխավոր վարչության կոռուպցիա և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազման վարչության ծառայողները տեղեկությունների հիման վրա ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզեցին հետևյալը։ Ըստ ձեռքբերված փաստական տվյալների 2017-2019 թվականների ընթացքում Ճամբարակ համայնքի ղեկավարի հայրը առանց պետական գրանցման ու հատուկ թույլտվության Ճամբարակ ու Շողակաթ համայնքների վարչական տարածքում, ինչպես եւ շրջակա միջավայրի նախարարության Սևան ազգային պարկի Արտանիշի մասնաճյուղի տարածքում կազմակերպել եւ իրականացրել է ապօրինի ձեռնարկատիրություն, մասնավորապես արդյունահանել է լիցենզավորման ենթակա 1200 խորանարդ մետր ավազ եւ 1000 խորանարդ մետր հող, որոնք ընդհանուր շուրջ 6.200.000 դրամով իրացրել է։ Ըստ քննության, այս պահին հայտնի տվյալների պետությանը պատճառվել է 7.550.000 դրամի վնաս։ Պարզվել է նաև, որ Ճամբարակ ու Շողակաթ համայնքների ղեկավարները, ինչպես և Սևան ազգային պարկի Արտանիշի մասնաճյուղի ղեկավարը, անձնական շահագրգռվածությունից ելնելով իրենց կարգադրիչ լիազորություններն օգտագործել են ծառայության շահերին հակառակ, թույլատրելով, որ Ճամբարակ համայնքի ղեկավարի հայրը զբաղվի ավազի և հողի արդյունահանման ապօրինի ձեռնարկատիրական գործունեությամբ։ Դեպքերի արդիվ ոստիկանությունում քրեական գործ է հարուցվել, որն ուղարկվել է քնչական կոմիտե հետագա քննության։ Հանգամանքները պարզվում են։